Ռոզա Դավթյանի հարսանեկան արարողության բացառիկ կադրերը շարունակում են լայն տարածում գտնել համացանցում։ Այս անգամ էլ ձեզ ենք ներկայացնում Ռոզեի և նրա մայրիկի Լիաննայի պարը հարսանիքի ժամանակ։ Օրհնությունը ստացան Ռոզան և Գուրգենը, ապրիլի 27-ն ուղղակի ընտրված օր չէ հարսանյաց արարողության համար։ Այսօր մեր գեղեցկուհու հայրիկի երկնային ծննդյան օրն է։ Ես վստահ եմ, որ քո մեջ մեծ էր ցանկությունը, որ Գուրգենն առաջինը հենց նրա հավանության արժանանար։ Այս 4 տարիների ընթացքում գիտեմ, որ հայրիկը երբեք բացակայ չի եղել քո կյանքից ու չի լինի, որովհետև նա քո սրտում է։ Գիտեմ, որ շատ է զրուցում իրեն հետ։ Թող շնորհավոր լինի նրա երկնային ծնունդը, որն այսօր դարձավ քեզ համար նաև նոր կյանքի ձևավորման օր։ Նաև գիտեմ, որ այս պահին ևս դու հայրիկին ասելիք ունես։ Այնպես որ խնդրում եմ բոլորիդ ուշադրությունն էկրանին, շնորհակալություն։ Շնորհավոր։ Արդեն 4 տարի է մենք միասին չենք նշում։ Ոչ մի առիթով չեմ խոստովանել մեծագույն սիրուս մասին, բայց հիմա ուզում եմ գոռամ, որ ես քեզ սիրում եմ։ Միակ սփոփանքը ողջ ողբերգության ներսում հավատի նշույլն է, քո զգացածների մեջ իմ սերը գտնելու։ Ու այսօրվանից այսօրը կրկնակի անգամ օրհնված է։ Եկեք բարձր ծափահարություններով ողջունենք մեր նորամսակներին Գուրգեն և Ռոզա։ Դերասանուհին կարելի է ասել առաջին անգամ խոսել էր անձնական ու ընտանեկան մի քանի թեմաների մասին, որի ամենակարևոր հատվածներն էլ ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Մեր հանդիպածը դժվարությունն է, պայքարը, ցավը, անորոշությունն ու ձախողումը։ Մարդիկ, ովքեր չեն հանդիպում սրանց, ուրեմն չեն վաստակելու կյանքի անհոգ ու երջանիկ օրերը, որովհետև դժվարությունը պարգև է և հարթեցնող ուղի դեպի մտածածին երազանք, որովհետև ամենամսոտ ու յուղոտ հաջողությունը հում ու արյունոտ սկզբնաղբյուրից է խմորվում։ Վեհ ու հավատարիմ մնա քո ընտրածին, մի վազի դեպի գայթակղիչը, ողորմություն մի խնդիր լուռ և բարձր ճակատով մնա քո բարձունքներում, որովհետև դա է քո իրական տեղը։ Մեր պատմությունը տարբեր է ու բնավ նմանություն չունի քո իմացածներին։ Իմ անցած ճանապարհը շատ ավելի անհարթ է, քան դու կպատկերացնես, բայց ես անցնում եմ այդ ճանապարհը վեհորեն եւ անտրտունջ։ Այս կյանքում ինձ բաժին հասածը կորցնելու եւ գտնելու մասին ճանապարհներն են։ Իմ բոլոր գտածների հետևում կորուստներ են, բոլոր ձեռքբերումներիս հետևում անթիվան համար ձախողումներ, բոլոր ժպիտներիս հետևում հեկեկոցներ։ Կորուստներ կան, որոնք չեն փոխարինվում, չեն մոռացվում, չեն սպիանում եւ ի հակառակ նշվածներին խորը արմատներ գցելով օրերից մի օր անգամ ծիլ են տալիս, բայց գուցե փառատողը այն է, որ գտնվելիքների մեջ եզակիորեն, բայց գոնե լինում են դեպքեր, որ երջանկացնելու ձևը եւս չմոռացվողներից է դառնում։ Ես չեմ վախենա ասել, որ հորս կորցնելուց հետո քեզ գտնել է իմ կյանքում եղած, լինելիք եւ այժմյան եղածներից ամենից անգինն է։ Իմ փոթորկոտ կյանքին հանգստություն տվողն ես, իմ չբթացող ցավերի լուր կիսողն ես, իմ մենակ օրերի անփոխարինելի ընկերն ես, իմ հաջողություններից անմնացորդ երջանկանցող ու վշտիս մեջ հետս լացողն ես։ Գուցեև ուժեղ եմ ես, բայց դու ինձ դարձնում ես անպարտելի։ Հիմա ես իմ հետևում ունեմ անթիվ անհամար կորցրած եւ գտած ճանապարհներ եւ վերստին անդառնալի հավերժ փակված կողպեկված դռներ ու ունեմ քեզ եւ առավելապես քոնն եմ ես եւ քոնը լինելը սպիացնում է բոլոր խորեվերքերը, հարթեցնում է բոլոր սպիերը, լրացնում է բոլոր կեղտոտ բերանները, որովհետեւ քոնը լինելը աստվածային օրհնություն է եւ որքան ասելիք կա քոնը լինելու մեջ, ինչ լավ է, որ հենց քոնն եմ ես։ Բնական էր, որ այդ ճանաչումը իր հետ պետք է հանրության հետաքրքրության նոր ալիք բերեր իր հետ։ Դեռ հեռուստասերիալի ընթացքում շատ էր քննարկվում Ռոզայի եւ դերասան Կարեն Ասլանյանի սիրավեպի մասին լուրը։ Այդ թեմային անդրադառնալով դերասանուհին նշել էր. «Ես երբ գալիս էի հյուր ինքս ինձ ասացի, որ պետք է լինի մի տարածք, մի ներքին բան, որը միշտ քոնը պետք է մնա ու ես կարծեցի, որ անձնականը ամենաճիշտ տարբերակն է դրա համար։ Ես ու Կարենը հոյակապ ընկերներ ենք, մեզ մոտ ամեն ինչ լավ է տաղավարում։ Դրանից դուրս մենք երբեմն շփվում ենք, բայց իմ անձնականը միայն իմն է, ոչինչ չեմ
հերքում կամ ոչինչ չեմ փաստում։ Ես մի բան կասեմ, այնինչ իրականում կա առանց իմ ասելու կամ մեկ ուրիշի հերքելու կամ փաստելու միշտ երևում է։ Թողնենք ժամանակի վրա ամեն բան ցույց կտա ճիշտը։ Զրույցի ընթացքում Ռոզան նաև նշել էր, որ մինչ սերիալում նկարահանվելը զուգընկեր չի ունեցել, սակայն չի նշանակում, որ հիմա եւս չունի։ Ուրեմն իմ մոտ էլ հակառակ process-ն է, ես էլ չեմ ուզում նիհարեմ ճիշտն ասած, բայց քանի որ շաքարից, հյութերից, քաղցրից հրաժարվել եմ, այս վերջի շաբաթում երևի արդեն 4 կիլո նիհարել եմ, 4 կիլո նիհարել եմ։ Շատ վատ է, բայց եթե դուք ուզում եք նիհարեք, արդեն գիտեք ինչ պիտի անեք, մի քիչ կամքի ուժով։ Մի քանի տարի առաջ սկսում եմ մի խոսքով Instagram-ում կամ ընդհանրապես ապրում էի ապուչներս քանդվել այս անգնալը իրականում մտքից ծայրով չէր անցնի, որ հնարավոր է ինձ մի օր ամեն օր այս հարցը տան երեխեք ապշում եմ ես այդքան մեծ չեմ, որ ամուսնանալու մասին դեռ մտածեմ ըստիս, եթե կարելի է տենց մտածեմ, հա? Չգիտեմ, ինչ եք ես հարցը այսքան տալիս ինձ։ Սա կարծում եմ հարցերից հա, որը մի պատասխան իր մեջ չի ներառում, այլ շատ ու շատ պատասխաններ, որովհետև ինքս ինքյան արդեն ինդիվիդուալ հարց է, ու հետևաբար ինդիվիդուալ եւ յուրով պատասխանա ակնկալում։ Տեսեք, եթե օրինակ ունեք քթի կոմպլեքս, արտաքին կոմպլեքսների մասին ես խոսենք, դրա լուծումը արդեն դուք կարող եք տալ, բայց եթե խոսքը ներքին կոմպլեքսների մասին է, դա արդեն հոգեբանական մոտեցում է պահանջում։ Չգիտեմ, կան իրականում կոմպլեքսներ, որոնք այնքան էլ կոմպլեքս չեն, ինչքան մենք ենք դա դարձնում այդպիսին, բայց արդեն ներքին կոմպլեքսները դրանք լուրջ բարդություններ են, որոնց դեմ պիտի հոգեբանորեն պայքարեք։ Չգիտեմ ինչքանով կարողացա օգնեմ, շատ դժվար հարցեր, դժվար պատասխանել ակնկալում էր։ Սա համարենք վերջին հարցը, որովհետև գիտեք, որ ես ատում եմ շատ ստորիներ ու երբ որ իմ մոտ էլ այնպես ստացվում, որ շատ են, նյարդերից չգիտեմ ինչ եմ, Instagram չեմ մտնում, որ չտեսնեմ, որ շատ եմ գցել։ Տեսեք, ես այս հարցին, թե հաղորդման ժամանակ, Օվսիկետ մեր հաղորդման ժամանակ, թե առհասարակ ստորիներով ինչքան տասեք, ես անընդհատ պատասխանում եմ, կամ դուք ուշադիր հետևորդներ չեք, որ այս հարցն ինձ անընդհատ տալիս եք, կամ չգիտեմ, դուք մտածեք արդեն ձեր պատասխանները գտեք, էլ չեմ պատասխանելու, վсё, բարի լույս, իրականում հաճելի է, երբ որ բարի լույսն ասում ես տեղին ու ճիշտ ժամանակին, ոչ թե օրինակ արթնանում ես կեսօրին, բայց կոնտենտ վարելու համար ասում ես բարի լույս, ես բարի լույսը դիմավորել եմ, դրա համար բոլոր իրավունքներն ունեմ ձեզ ասելու բարի լույս և ասեմ, որ ոչ թե դուրս եմ եկել վազելու չնայած նրան, որ ես երկար տարիներ զբաղվել եմ շատ ակտիվ սպորտով, առավոտները վազել եմ, հիմա բայց այդ ժամանակը չունեմ, բայց դուրս եմ եկել, որովհետև տունը չէր ստացվում կարդալ, մի քանի փորձեր արեցի անհաջող, հիմա որոշել եմ փոխեմ լոկացիան, որովհետև պետք է ինձ կարդալ ու չեմ քնել բարի լույսը դիմավորել եմ, որովհետև դիտում եմ կինոներ, բացերը լրացնելու համար։ Ընկերներ, վերջապես ես տանն եմ, ինչպես տեսնում եք, և մի շատ կարևոր բան, որքան առիթներ եղել են երկրից դուրս գալու, թե ճամփորդելու, թե գործնական, եթե, միևնույնն է, ես ոչ մի երկրում ինձ լավ չեմ զգում և բանը ընդհանրապես նրանում չէ, թե ինչպես են ինձ ընդունում, ինչպես են հյուրընկալում, այլ իմ հոգուց է, իմ ներսից է, որ ես չեմ կարողանում ինձ լավ զգալ։ Գիտեք, ես ուրախ եմ ու ես ամեն անգամ հետ վերադառնալուց եմ հասկանում, որ ես հպարտ եմ, որ ես ունեմ ինքնություն, որ ես ունեմ ծննդավայր, որ ես ունեմ հայրենիք ի վերջո։ Դա շատ կարևոր է ու դա պետք է գնահատել, հաստատ պետք է գնահատել։ Ես սիրում եմ իմ Հայաստանը, իմ տունը, իմ տան դիմացի քարը։ Այսքանը։